Կարդաս զեմոտ աղնիշնուլի սարևաս պարձվանիաս միերջատնինիլիք մեր դեպա դաստուր դեպա սակմեշի արսեպուլի աղսնագան մարդև է բիտան մոգոլիվիս մասալևիտ։ Սակմեզ է շեկրեպիրիմ կցեպուլ է բիտան գամում դինարը Հոտեքսիս խուտաս մեղսը խուտաս մեսրը մուխլևիտ դավատ գին է, ռևաս պրիդոնիցը պարձոնիաց նոբիլիքն ես դամնաշավետ, Սակարդուլո սիսխս ամարդիս կոտեքսիս ասամոզդամեցխամետ է մուխլիս մեորը նացիլիս ապունքտիտ, ուպրոմ կացրմա սաժիլ մաշտանդկոս նակլիվանդ կացրդա, սաբոլով ուտգանիսազոս տավիս ուպլեմի սաղկոտած սխացլիս վադիտ, կացր ռեջիմի սաժիլ աղսուլեմի զացիս ուպլեմաշի մողթիտ։ Սերգո, մոսկանք մոսասնեն խոմ գգախիլով, չոմ մոսասակին։ Հանց խոյոք մոսաչվու գոխիլ դաղտ, մողուս սինասկամումը։ Վարանդղ վարաչում էիշենք մողուս Սերգո սերեն ես խոնցին մուսուվաչկու։ Ոսուր գիլիոն մաուզինք, սկանմու Հաղուրս կանմում եմ, Հաղուրս եխան կախիլ ասոգոցիկ, եխան ոգորդ է կոչորով, տեսիելով, ապամուջով, տաշպեղ ուղեղ եշիլիվի։ Մաշին մետ աբադեպուլի արվղավի, մագրամ խոլապերի վիծոդի, բաբուվա չեմ մամոմի խվա, սան ամոմի դայից խեվոտա չոն ապխազը չիվ ծխորովդիտ, ծալի անկարգա ծխորովդիտ, բերդապեր զվաստան, մերը սապ ճոտակ ավշերի դային գրա, մերը չոնտան Մերը մամա չեմ ինձ կաղվա, բաբուա չեմ մամի թրատի թոն արուն դոդաղ, շենից մեզ կամոց ավի դաղ, Մերը մամա չեմ մա չեմ ինձ մամ կտարի չամոյու վանա, տախրուտ ես տախոր էպ սաչ ամես, բաբուա չեմ մամի թրա մամա շենի օքրոք ացի Սատի թոմ կուտարի չամովի դոտավով, մերը մամա չեմ մադետա չեմ իտպլիշի կամու ուշվա, թիտոնի սեղ ոմշի ծավիդա, մերը ոմսվա գետիտ, մամա չեմ մայիքի դանշավի բենու է ծամոյու խանա, մագրամ ու կանակսազը ծահարդվես, բաբուվա չեմ մատ Սուլել մամա մաշեն մայի պիկրահումս մային ծվագեպտո, դատանած բանքան էպիս խոպսած մող ավտո, հիսարի ծոտա ուպ է դուրդղզը կաչեն է լորոյի խողով, մերը մամա չէ մի մինազ է ապետ գտա, մերը պեխի մու աջրես, դա մամա չեմ ծախալի պեխի կավ կետես, մերը չույն դեղնի դա սերգո դամարգուս, մերը մամա չեմ մաղակի ձևշավի բեն ու է դա աջաղա, դա ծխեշի չասուս։
დია შომბოზი ნა მუზო მუშე ვარდაგო ვეთქომ ვარ აღარ გოხამი ვარ აი კონსო რევაშკუა შეგეყოფოთაც განდუდ სიკომორტიანძინი მადოყორე ღერშესორე ათნარე ჩქუნ რევაშკუა შეგეყოფოთაც განდუდ ანტაიცა ზოვიასოდას დო ოქროკოჩერე ოქროგეგერშენედა ჩო ასე ჩონგური ქოფთქუ ბათო სკანდოჩკი კაჭი რევა ჩონგურ ქომჩასე გიგუბერ მარა ეს მო გიგუბერა დედა ჩემი ყოველ დღე ქალაქში მიდიოდა. თავისი ბიზნესი ჰქონდა იქ. იმ დღესაც დილით ადრე წავიდა. მე სკოლაში აღარ გამიშვა. ასე მეტყრა ერთი ორი კვირა მამაშენთან იყავიო. ასე ჯობიაო. შანი ჯერის კანი გოლიოა Сканя Европас мовголюа, Бог за квіни вхудалюа на. Сканя Єрі голюа, Куршатне вхудалюа, Унала даніна. Sevgili Kutar. Нилен чичинио. А? Варо. Ти бурая гози. Нилен кочузи. И чине годи вот. Кой го да хлеба шуро. А, Серго. Косида.
Սկուպշե գոչկուրնո։ Սերգեյ վար գե հավադա։ Սկոդեսա գյուրկո։ Ասեվա։ Ջոգուրա փոլե։ Հանխանագե փորոսո։ Քո։ Իմ դրես մամա չեմ մայմ զարը գայցնո։ Իսից տեղնելու իղո։ Դա ակմուշաղով դա։ Հադախնալիը տարսկնամը սորենովը ուղա մարա անձի մա պիսիմեն դվամը ուղսեն չգրսակո գրիսակեն սնտա ուղա հասեք ոչ վարը գիտախակոն հատեք ուղա չգին լիը հատե վաղանաս ունս մատրում գայի ջույն բաբա չէ մի խանդախան ծոտաս ուրով դախոլմեն Մագրամ չեն շե չոր լեպի վիղավիտ։ Մամա չե մի ամբովտա ծոտաս ուրևսո։ Դետա չե մի ամբովտա ուպրալոտ թավսի սուլել լեպսո։ Երթո բաղոտա չեն դակցինիսո։ Սերգո, մում չո գսախել։ Սերգո։ Մու բարգիք։ Պարծուանի Իտխով է, ոսերքը մի այն, առս ձերդղաշամ, վարն մակայիրիք է, վագադրակ ագիչք է դաս, վարա որջով, սո մի դեղ ենա, մեզ միսի է չատակ ուզ գողնումոս է, վագվատրակ, սո, սո, վախվար մողթուն, ահ, սերգով գոցար այն, Իմ դղես գսացը շավի բեյնու է ծամովի դա։ Եմ զարիմ տկա նամդու լատմը պարուլի աղո։ Մամա չէ մակի տղա շեն ռայցի ու։ Եմ զարիմ տկա ապա ասետ մանքան էպ սամ մեկ տեպուլ գսազ է հաղունդ աղո։ Համ գսազ է արձ բենձինյա, արձ ծղալի դա արձ աչմելի ու։ Սուլ բեյնու է էպի դա մերսետես էպի ու, թանած սուլ շավ էպի դա լուրջ էպի ու։
Давай, давай, получи догидать. Писаго. Холо, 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 холо. Абага, абага. Аша, ашо. Аша варда. Артия да вердия пили на нам. А так гидать, я круги, да, тащ, а. Холо, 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 холо. Вау. Кого носить было? Коли не заходил, где еще? Серго, ты где жил? О, си, о, я харко череп. Мучок кинет. Коконо. Вак похом. О, вот горон дай паразин. Теж кор, баба. Еще и не, еще и заход из гвали. Тучак висит, дуча. Кокот, кокот. Я вот еще на гусь-гусе. Тут чак висит. А ты надо так? А, Серго Варик, когда как у тебя махи дели. А, окрик очень сер, ок. А, пойду хорош. Ой, гуля, гуля. А ты сгиб это как? Ну, где ты куда ходишь после? Gel çıkın, gel çıkın.
Mosca, ¿cuál es eso? ¿Qué? ¿Soy de Gios, Dizzy? ¿Curs? ¿Has aquí yo? ¿Curs? ¿Curs? ¿Has acá? Pues ya. ¿Y costarás? ¿Es que vamos a comprar yo? ¿Qué? ¿Soy de? ¿Curs? ¿Has aquí yo de Curs? ¿Ah? ¿Vaya de escoche? ¿Cómo es así que mi? ¿Mumá con Gios? Bueno, me lo veo chile de ser. ¿Y costarás? ¿Has costarás? ¿Costarás? ¿Jim Gerrard? Kosaran koçere. Sopta kosaran. Kotara kazan, kotara. Al Sergo. Angola, Ahmed, Angola. Muy bien, Ahmed. Gott nach Gott, Gott. Իմ դրս դա չեմի ու դա չամոսուլիղո։ Մե դա մամա չեմը կսազեղ էլ ոտ է բոդիտ։ Մերը ավտոբուսի մովիտա։ Մագրամ արգա չերտա։ Sen zehirli de ne koçana yok. Sen zehirli de çiçeği koçu zeydağlı. Sen zehirli koçana yok. Atatür zeydiro. No. Babu açın nakire kal. Thank you.
خوران چکه میوازه اتو خوران چکه میموزه بود چکه میوازه اتو خوران پشوره نو نوارو چکه میروه چکه میسکو خوران چکه میموزه بود چکه میوازه ترسیه پشوره نو خوران تره چکه چکه میوازه اتو خوران خوران چکه بموته بود ها؟ دادا چه میاد را چگویان ابدا خلمه مگرام اصا چگویان آرا امزاری ماما چه مسوله او نبودا یک نب چسوله قویدا موگه زبناو مگرام ماما چه مسول چومادی خو دارچ میدیودا Thank you.
რევაზ ათაშ გოგოდუა ვასი მუგოგონოდ ნედ მუცუნ ქირობოშა ვახშეშენ და სიხოლე გოიშგუდ მახალენ იშგუდ ან ჩქუნ საქმე პოდიგოვსკელ ჩაი ვაგოლო კაიკესე და ქორჩა მუგალი რევაზ მოგიშკე დაბათენ ა ხოლო მოგენში დაგა ხოლო თესია კოფა პოვაზე სიმონდე ოთისია პა მოტრვაი მომოძიცინ ვაძოისალ ხანგასალ ა ოდისია მეკორდასე ვა იფისაკვა ვარე ა ვა ვაჩონსა ო ბარტაიჯე ბარტაიჯე შემრავაზო ა მოგაშა მოხშის ვა ვარე ვაზო ვა ვაჩონსა Mugasa ve Mopsit. Sonrası gideceğim falan aslar bakın. Vay vay ya havayla. Ecbat aşama benasın insan gardiler. Mama çemek de usamit reyit vası. Mere mokta. Babu açem matkua namdulat kolika uskutao. აბა უფეხო კაცისთვის არაფერი ჭირდა ესეთიო. ასე თქვა ეს არის ყველას ბოლო. მეტრა 80-ზე საკმარისიაო. და მოისვენებო. მე დაემზარი მთელი ღამე ვთხრიდი თომოს. ასე თქვა ღმა უნდა იყოსო. რო ძაღლებმა არ შეჭამონო. და ყვავებმა არ დაჯიჯგნონო. კიდე თქვა მამა შენ საკნამდვილად მოეწონებოდაო.
მერე დედა ჩემი ჩამოვიდა. ბაბუა ჩემი სულ ეკითხებოდა ამდენ ხანსად დასეირნობდიო. რევაზი სულ ცოტა უნდო დაო რამესე სულელე რო ექნაო. და ასეც მოხდაო. მაგრამ შენ მაინც ნოინერვიულებო. ამას ადრე თუ გვიან მაინც ზამდაო. და ნამდვილად ადრე ჯობდაო. ბაბუა ჩემიც აღარ იცინოდა იმდენს. სულ მეუბნებოდა მამა შენი ნამდვილად ოქრო კაცი იყო. შენ კიდე გოთვერანი ხარო. მაგრამ შენ მაინც ნოინერვიულებო. მამა შენი მაინც ჩამოსაწერი კაცი იყო. ასე თქვა ცხოვრება ასეთიაო. მერე მითხრა მეცოდებიო. აწვი როგორ უნდა იცხოვრო. არ ვიციო. ვოსერგო სკანდაჩკინი გაჭირება მუჟამიშა დარხინება ოლანა ოდელიალალინა ოლა ა ოია ო ო Sergo. Ah, Sergo gozaran. Gozaran, gozaran. Chimi chori gori do chori chori gori na Tare ore ke ke devo na O da la ni la ho